Հարի Փոթեր, Կյանք ու կռիվ, Կնքահայրը, Կտոր մը երկինք, Կարիբյան ծովի ծովահենները, Սպանված աղավնի, Տիտանիկ և հայկական ու արտասահմանյան մոտ 2 տասնյակ ֆիլմերի սաունդթրեքեր ազգային նվագարաններով։ Հայաստանի ազգային նվագարանների պետական նվագախումբը Նորայր Դավթյանի ղեկավարությամբ արդեն երրորդ անգամ է հանդիսատեսին ներկայանում կինոերաժշտությամբ։ Համերգը կազմակերպել է Ժողովրդական երաժշտության և պարի ազգային կենտրոնը։ Հետաքրքիր է, նորություն է, թարմություն է և նաև սիրված ստեղծագործություններ են կատարվում և դրանով արդեն հետաքրքիր է դառնում։ Եվ դրա համար էլ ուրեմն առանձնակի մոտեցում ենք մենք ցուցաբերում այս գործերի, մաքսիմում բարձր մակարդակով փորձում ենք ներկայացնել։ Նախաձեռնել ենք այս պրոյեկտը նրա համար, որ երիտասարդների շրջանում հետաքրքրություն առաջացնենք ազգային գործիքների և նվագարանների հանդեպ և այս հետաքրքիր ֆիլմերի սաունդթրեքերով, որոնք որ շատ ճանաչված են հանրության կողմից, փորձենք ներգրավել երիտասարդ սերնդին և բերել ազգային նվագարանների համերգին։ Մելիքյանի խոսքով նման համերգներն ազգային նվագարանները հանրահռչակելու յուրօրինակ միջոց են, հայկական մշակույթի հետ առնչվելու հնարավորություն ոչ միայն նոր սերնդի, այլև մեր երկիր այցելող զբոսաշրջիկների համար։ Հանդիսատեսի ներգրավվածությունը տվյալ համերգի շրջանակներում շատ մեծ է և հետաքրքրությունն էլ է շատ մեծ, և դա մեծ գրավական է, որ կարող ենք ասել, որ տվյալ համերգային ծրագիրը ստացված է և սիրված է հանդիսատեսի կողմից և ընդհանրապես հասարակության կողմից։ Այս օտարերկրյա, հա, ստեղծագործություններով նաև փորձում ենք ցույց տալ նվագարանների ճկուն լինելը, այսինքն, որ բացի ժողովրդական կամ կոմպոզիտորական երաժշտություններից հայկական նվագարաններով նաև հնարավորություն ունենք նվագելու տարբեր արտասահմանյան, միջազգային երաժշտություններ, ստեղծագործություններ։ Ազգային նվագարանների պետական նվագախմբի երաժշտական ղեկավարն ընդգծում է, իրենց համար էլ է հետաքրքիր նվագել համաշխարհային հիթերը, շարունակ բացահայտելով ազգային նվագարանների անսպառ կարողությունները։ Երրորդն է, երկու անգամ ուրեմն տեղի ունեցած համերգները շատ բուռն հետաքրքրություն առաջացրեցին, դրա համար որոշվեց, որ ևս մեկ անգամ դնել այդ համերգը այդ ձևաչափով։ Հուսով եմ, որ այսօր էլ էլի մենք գոհ կլինենք և հանդիսատեսի ընդունելությունից, և հանդիսատեսը նաև մեր կատարումներից։ Ժողովրդական երաժշտության և պարի ազգային կենտրոնն իր որդեգրած նորարարական ռազմավարությամբ շարունակելու է բացառիկ համերգների շարքը, հանդիսատեսին տարբեր ձևաչափերով ներկայացնելով մեր ազգային գոհարները։ Յուրա Վահանյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։